Հայաստանի խորհրդային ռեստորաններն առաջ ու հիմա։ Վասպուրական ռեստորան։ Լեգենդար այս ռեստորանն առանձնանում է իր ինքնատիպ խճանկարներով, որում պատկերված են կին ու տղամարդ աշխատավորները։ Ծովինար ռեստորան։ Այստեղ Իսրայելյանը ներդաշնակորեն համադրել է ազգային և միջազգային ճարտարապետական ոճական գծերը։ Ներկա վիճակը՝ վերանորոգված, գործող։ Կարս։ Այն աչքի էր ընկնում պարզ և խիստ ժամանակակից տեսքով։ Փլուզվել է 1988 թվականին երկրաշարժից։ Արագիլ։ Յուրահատուկ կամարներով ու բաց պատշգամբներով այս ռեստորանը համարվում էր մայրաքաղաքի լավագույններից մեկը, որի հյուրերն են եղել բազմաթիվ հայտնի մարդիկ։ Արաքս ռեստորան։ Այն առանձնանում էր իր գերժամանակակից տեսքով ու լուծումներով, ապա նայեք մարդկանց ու միջավայրը։ Աղթամար հյուրանոց ռեստորան։ Սևանա լճի տեսարաններն այստեղ են կանչում ինչպես Հայաստանի, այնպես էլ արտերկրի հանգստացողներին։ 2000-ականների կարճատև վերանորոգումից հետո այժմ այն դատարկ է։ Փարոս։ Այն եղել է Երևանի լավագույն ռեստորաններից մեկը, որն ուներ ոչ միայն համեղ խոհանոց, այլ նաև հրաշալի նվագախումբ։ Ներկա վիճակը՝ չգործող, լքված։ Կռունկ։ Լավագույն ռեստորաններից մեկը։ Կուզեի՞ք հայտնվել այստեղ։ Սևանի գրողների միության ռեստորան։ Այն խորհրդային մոդեռնիզմի անգնահատելի գոհար է, որը մինչ օրս գրավում է ճանապարհորդների, ճարտարապետների և լուսանկարիչների ուշադրությունը։ Հետևիր ինձ, որ բաց չթողնես ավելին։